Ինչպես գրանցել ոչ առևտրային կազմակերպություն e-register.moch.am հարթակով։ Արդարադատության նախարարության պետական ռեգիստրի e-register.moch.am հարթակի միջոցով ոչ առևտրային կազմակերպություն, օրինակ ՀԿ կամ հիմնադրամ գրանցելը բավականին արագ է, բայց կան մի քանի կարևոր կետեր, որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Ինչպես ընտրել գործունեության բնույթը։ Գտեք գլխավոր նպատակը։ Հայտը լրացնելիս գործունեության բնույթ բաժնում պետք է ընտրել այն ոլորտը, որը ձեր կանոնադրության մեջ գերակշռում է։ Իսկ եթե համապատասխան տարբերակը չկա, ոչ մի խնդիր, պարզապես ընտրեք այլ տարբերակը և ինքներդ գրեք ձեր կազմակերպության հիմնական նպատակը։ Օրինակ, եթե ձեր կանոնադրության մեջ նշված է 3 սոցիալական և 6 մշակութային նպատակ, ապա ձեր գերակշռող գործունեությունը մշակութայինն է։ Հենց դա էլ նշեք անվանման մեջ։ Կարևոր է, անվանման մեջ մի գրեք ՀԿ, հիմնադրամ կամ նմանատիպ այլ կրճատումներ։ Ձեր ընտրած կազմակերպաիրավական տեսակն ու դրա կրճատումը համակարգն ինքնաշխատ եղանակով կավելացնի անվանմանը։ Օգտվեք e-register.moch.am-ի ընձեռած հնարավորություններից և գրանցեք ձեր կազմակերպությունը հեշտ ու արագ։